Այսօր մենք սպասում ենք Real Event-ի հանդիպում, առաջին խաղում ես խալ կանխատեսում ես արա, ինձ թվաց էր որ երկու թիմերն է կդառնան գոլի հեղինակ, չնայած միջև վերջի բառ մտածում որ Real-ը հաղթելու եւ երկուսը կեսից շատ գոլ է լինելու, բայց ռիսկի չգնացի եւ սխալվեցի։ Այսօր ես կարծում եմ որ կլինի հետեւյալը. Երկրորդ խաղակեսում կլինի ավելի շատ գոլ քան առաջինում եւ այդ գործակիցը, այդ խաղադրույքի գործակիցը 1.96-ի այս պայմանությամբ թող հաղթի գերացի ֆուտբոլը։ Հարգելի ֆուտբոլասերներ, բարև ձեզ։ Չեմպիոնների լիգա, Ռեալ Մադրիդ Յուվենտուս պատասխան հանդիպում։ Մինչև խաղին անցնելը ցանկանում եմ նշել, որ մշտապես մեծագույն հարգանք եմ ունեցել գեղեցիկ սերի ներկայացուցիչների նկատմամբ, եւ դա է պատճառը, որ հիմա ցանկանում եմ սրտանց հաջողություն մաղթել, որպեսզի մեր դիմակայությունում հաղթի Վերա Մարտիրոսյանը։ Ինչ վերաբերում է հանդիպմանը, ապա առաջին խաղից հետո գրանցված հաշիվը այսօր ստիպելու է իտալական ակումբին ցույց տալ ավելի հարցակողական, ավելի որակյալ ու ավելի արդյունավետ ֆուտբոլ։ Դժվար է ասել, որ ծեր սինյորային կհաջողվի ետ բերել կորցրածը եւ կարողանա ընդհանուր դիմակայությունում առավելության հասնել Ռեալի նկատմամբ, բայց այս խաղում խնդիրը մեկն է՝ անպայման փորձել հաղթել արքայական ակումբին մրցակցի հարկի տակ։ Չեմ փորձի ուրիշ այլ կանխագուշակումներ անել, եթե անկեղծ սկզբում մտածում էի խաղադրույք կատարել 11 մետրանոց հարվածի վրա, բայց դժվար է ասել, թե մրցավարը ինչպիսի խաղադրույք է արել մինչև հանդիպումը։ Դրա համար չեմ փորձի փոխել խաղադրույքս, այսինքն հավատարիմ կմնամ ինձ եւ Յուվենտուսին եւ այս անգամ նույնպես կկատարեմ նույնը։ Խաղադրույքս կատարում եմ Յուվենտուսի անհատական գոլերի տոտալը 1.5-ից շատ։